Ինչպես շատ արագ ազատվել հազից։ Այս պարզունակ ժողովրդական միջոցը կարելի է եւ մեծերին եւ փոքրերին։ Դրա համար մեզ անհրաժեշտ է սև բողկ եւ մեղր։ Լվանում ենք սև բողկը, կտրատում ենք վերևի մասից, ինչպես պատկերված է տեսանյութում։ Այնուհետև փորում ենք այն տեղ բացելով մեղրի համար։ Մեղրով լցոնում ենք փորվածքը, հետո բողկը տեղավորում ենք ամանի մեջ եւ դնում ինչ որ հարմար տեղ, բայց ոչ սառնարան։ Սպասում ենք ամենաքիչը 12 ժամ եւ տեսնում, որ բողկը փոքրինչ թորոմել է եւ ամանի մեջ հայտնվել է հեղուկ։ Դա մեղրն է եւ սև բողկի հրաշագործ հյութը։ Հյութը լցնում ենք բաժակի մեջ եւ խմում 1 ճաշի գդալ օրվա մեջ 3-ից 5 անգամ։ Բողկը կրկին լցոնում ենք մեղրով եւ որոշ ժամանակ անց այն կրկին դուրս է տալիս բուժիչ հեղուկը։ Այն կարելի է օգտագործել այնքան ժամանակ, քանի դեռ վերջնականապես չի ցամաքել։ Այսքանը, առողջություն բոլորին։